Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armen Press լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք կախվածությունների բուժման ազգային կենտրոնի տնօրեն Սուրեն Նազինյանին, միասին կարող ենք հասարակական կազմակերպության նախագահ Ռուզաննա Երեմյանին, կախվածությունների բուժման ազգային կենտրոնի հոգեբան Իլոնա Հովանիսյանին և Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության դպրոցական բաժնի գլխավոր մասնագետ Ելենա Հարությունյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ այստեղ եք։ Մենք այսօր խոսելու ենք կախվածությունների կանխարգելումից դեռահասների շրջանում։ Կխնդրեմ մեր բանախոսներին ներկայացնել մանրամասներ, եթե չեմ սխալվում, ծրագիր են իրականացրել այս փուլում ծրագրի մանրամասները կներկայացնեն, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Բարև ձեզ, միասին կարող ենք հասարակական կազմակերպությունը այս տարի իրականացրել է մի շատ հետաքրքիր ծրագիր կախվածությունների բուժման ազգային կենտրոնի և Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության հետ միասին։ Դպրոցներում մենք իրականացրել ենք գիրազեկման դասընթացներ։ Դասընթացները կապված էին կախվածությունների կանխարգելման հետ և կոնկրետ դասընթացները իրականացվում էին ոչ թե երեխաների, այլ ծնողների և ուսուցիչների համար։ Խնդիրը կայանում է նրանում, որ հասարակության լայն շերտերը չեն առերեսվում իրականության հետ։ Հասարակությունը դժվարությամբ է ընդունում մի փաստ, որը կապված է կախվածությունների հետ և ինֆորմացիայի տեղեկատվության բացակայության պատճառով մենք հասարակության ավելի չափահաս քաղաքացիներս մտածում ենք, որ մենք չունենք նման խնդիր։ Իրականում շատ ավելի լուրջ խնդիրներ ունենք այս ոլորտում, որովհետև դեռևս 1 տարեկան հասակից մենք 21-րդ դարի քաղաքացիներս մեր երեխաներին արհեստականորեն կապում ենք մի երևույթի հետ, որը կոչվում է սմարթֆոն, որը տանում է մեր երեխաներին դեպի անծայրածիր մի աշխարհ, որը մեր երեխաներին կտրում է բնությունից, ազատ ապրելու, ազատ մտածելու, ազատ շնչելու, վայելելու կյանքը այդ բոլոր հնարավորություններից, և տանում է մի անծայրածիր աշխարհ, որը կոչվում է համացանց և կոչվում է սոցիալական ցանցեր։ 6 տարեկանից մեր երեխաները արդեն գրանցվում են TikTok-ում, 7-8 տարեկանից արդեն գրանցվում են սոցիալական այլ կայքերում, և մենք մեծերս կորցնում ենք վերահսկողությունը երբեմն, որտեղ են նրանք, ինչով են հետաքրքրվում, ինչ են տեսնում, ինչ են նայում, ինչ ինֆորմացիա է տեղեկատվության աղբյուրներ ունեն։ Եվ սա է պատճառը, որ մեր օրերում կախվածությունները և դրանք բնավ պարտադիր չէ, որ լինեն քիմիական կախվածություններ, դրանք կարող են լինել տարաբնույթ կախվածություններ, մեր օրերում շատ մեծ տարածում են ստացել։ Իհարկե մեր հասարակական կազմակերպության թիրախը հենց քիմիական կախվածություններն են, որի մասին տեղեկատվություն մեզ տալիս են հենց սոցիալական կայքերը։ Սոցիալական կայքերը մեր լավագույն գործընկերներն են, և մենք մեր ստացած տեղեկատվությամբ կիսվում ենք օրինապահ կամ իրավապահ այլ մարմինների հետ, քննարկում ենք մեր գործընկերների հետ, փորձում ենք գտնել լուծումներ։ Ես ուզում եմ շատ մեծ շնորհակալություն հայտնել կախվածությունների բուժման ազգային կենտրոնին ծրագրին շատ ակտիվ մասնակցելու համար և մասնավորապես իմ գործընկերոջի Իլոնա Հովանիսյանին, որովհետև որպես հոգեբան մենք միասին ենք իրականացրել այս ծրագրերը, և Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության պետին պարոն Կարեն Սարգսյանին և իհարկե տիկին Ելենա Հարությունյանին, իրենց այսպես գործուն միջամտության և սիրով համագործակցելու համար։ Այս ծրագրի շրջանակներում Երևան քաղաքի թվով 12 միջնակարգ կրթության միջնակարգ դպրոցներ ներգրավել են ծրագրում, և միջին թվականակով 9000-ից ավել միայն ծնող տեղեկացվել է կախվածությունների մասին, որովհետև ծրագիրը եղել է երաբաժին, առաջին բաժնում մենք ներկայացրել ենք ծնողներին համացանցում, սոցիալական ցանցերում տիրող իրավիճակը, երկրորդ մասում տիկին Իլոնա Հովանիսյանը ներկայացրել է հոգեբանական կախվածության հոգեբանական կողմերը և իհարկե նաև կախվածությունների բուժման ազգային կենտրոնի
սոցիալական աշխատող Մարիամ Մկրտչյանը ներկայացրել է, թե դպրոցներում ինչ գործառույթ ունի սոցիալական մանկավարժը եւ ինչպես կարող է ներազդել այս իրավիճակի վրա։ 9000 միայն ծնող տեղեկացվել է ծրագրի շրջանակներում կախվածությունների մասին, 750 վարչական եւ մանկավարժական աշխատող է տեղեկացվել իրավիճակի մասին, եւ ծրագրերից հետո համացանցով մեր ստացած տեղեկատվությունը դպրոցներից մեզ հետ կապ պաշտպանած ուսուցիչների, ծնողների տրամադրած տեղեկատվությունը գալիս է ասելու, որ մենք ճիշտ ժամանակին դեռ մի բան ուշացած ենք սկսել նման օրինակ ծրագրերը, որովհետեւ ցավոք սրտի այսօր հանրակրթական դպրոցների ոչ բոլոր դպրոցներում կան հոգեբաններ, ոչ բոլոր դպրոցները ունեն սոցիալական մանկավարժներ եւ ոլորտը կարծես թե բաց է մնում։ Առայժմ այսքանը, մնացածը այո։ Երևի ներկայացնենք, թե այս տարիքի երեխաների շրջանում իրականում մեր կենտրոնի ստատիստիկ տվյալների համաձայն վիճակագրական տվյալներով մենք հաշվառված այս պայդրությամբ, բարեբախտաբար հաշվառված, թմրամիջոցներից կախվածությունեցող երեխա կամ դեռահաս չկա, բայց նկատելի է, որ իրականում մի քիչ ավելի մեծ տարիքում, այսինքն հետ դպրոցական շրջանի կամ ուսանողության շրջանում, այսինքն խոսքը վերաբերում է 18-20 տարեկաններին, թմրամիջոցների գործածումը ցավալիորեն նկատելի է, որ իրականում ավելացել է։ Իհարկե ես ուզում եմ նաև նշել, որ մեր վիճակագրական տվյալները չեն արտահայտում ամբողջական պատկեր, դա պայմանավորված է նրանով, որ շատերը խուսափում են դիմել ուղղակի բժշկական հաստատություններ բուժում ստանալ նպատակով, բայց մենք բուժման դիմելության բարձրացման համար վերջին 2 տարիների ընթացքում ահռելի աշխատանք ենք իրականացրել։ Խոսքը առաջնահերթ վերաբերում է բուժման համար արժանապատիվ եւ բավարար պայմանների ստեղծմանը, օրինակ 2021 թվականի առողջապահության նախարարության աջակցությամբ վերանորոգվել է մեր գլխավոր մասնաշենքի, հիմա էլ վերանորոգման գործընթացներ շարունակվում են, գրեթե ամբողջ գլխավոր մասնաշենքը հիմնանորոգվել է, ջրայրացման համակարգն է փոխվել, հիմա վերելակի տեղադրման աշխատանքներն իրականացում, նույն նոր որակյալ կահույք է ձեռբերվել թե հիվանդասենյակների համար, թե մեր աշխատակիցների բնական աշխատանքը նորմալ իրականացնելու համար։ Մի խոսքով մեծ փոփոխություն ենք արել, բացի այդ 2020 թվականից մեր կենտրոնում ներդրվել է բավականին ուժեղ և ինտենսիվորեն իրականացվող սոցիալ հոգեբանական աջակցության ծառայություն, մենք ունենք հոգեբաններ, սոցիալական աշխատողներ, որոնք ամենօրյա աշխատանք են իրականացնում դեղորայքային բուժմանը զուգահեռ մեր պացիենտների հետ, շատ հաճախ նաև մեր պացիենտների ընտանիքի անդամների հետ, այսինքն ամեն ինչ արվում է առողջապահության նախարարության կողմից և նաև մեր կենտրոնի կողմից, որ ստեղծվի այնպիսի մի հատ վիճակ, որ մարդիկ առանց վախենալու կամ առանց որևէ խնդրի դիմեն բուժման համար։ Շատ լավ, նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ քաղաքապետարանի աշխատակազմի հանրակրթության վարչությունը 2021 թվականին իր ծրագրային ուղղությունները, երբ որ մշակում էր գործողությունների, որպես թիրախային ուղղություն վերցրեց նաեւ հանրային առողջությունը, եւ այս շրջանակում իհարկե մենք նկատի ենք ունեցել նաեւ կախվածությունների դեմ պայքարը, մանավանդ որ կառավարության հաստատած թմրամիջոցների եւ ապօրինի շրջանառության դեմ պայքարի ծրագրի շրջանակում վերապահված գործողություններ ունեինք, մեզ վերապահված, որներ, որ պետք է անցկացվեին սեմինարներ, դասընթացներ սովորողների, ուսուցիչների շրջանում, ինչպես նաեւ ծնողների շրջանում։ Այս առումով մեծ էր մեր ուրախությունը, երբ որ մեր գործընկերները միասին կարող ենք հասարակական կազմակերպությունից եղավ առաջարկ համագործակցության։
երբ որ հասարակական կազմակերպության ներկայացուցիչը Տիկին Ռուզանա Երեմյանը ներկայացրեց այն իրավիճակը, որ կա Հայաստանի Հանրապետությունում, մասնավորապես հանրակրթական դպրոցների սովորողների շրջանում, ճիշտն ասած, մեզ համար շատ շոկային էին այն վիճակագրությունը, որ ներկայացվեց, և մենք հասկացանք, որ իսկապես պետք է գործուն քայլեր ձեռնարկել այս ուղղությամբ, և առաջին պայմանավորվածությունը, որ եղավ, 12 միջնակարգ դպրոցներում, որոնք որ քաղաքապետարանի ենթակայության էին, իսկ 12-ը այն դպրոցներն են, որտեղ որ նաև գործում են ավագ դասարաններ, մենք որոշեցինք ծրագիրը մեկնարկել հենց այս դպրոցներում։ Մենք նախ առաջինը, որ սկսեցինք, հանդիպումներ տվյալ դպրոցների տնորենների հետ և նրանց իրազեկումը։ Նույն ձևաչափով, ինչ որ հաջորդիվ եղավ դպրոցներում, եղավ դասընթաց տնորենների համար, նույն իրավիճակը դպրոցների տնորենների շրջանում էր, երբ որ իրենք ծանոթացան ներկայացված տվյալներին, վիճակագրական տվյալներին, իրենք ևս առլևս նախանձախնդիր էին, որ ինչ իրենց դպրոցում կազմակերպվի դասընթացը։ Հաջորդիվ կազմված ժամանակացույցի համաձայն ապրիլ, մայիս, հունիս ամիսներին եղան այս հանդիպումները, և յուրաքանչյուր դպրոցում հրավիրվում էին հանդիպումներ, որոնց մասնակցում էին ինչպես տվյալ դասարանների, այսինքն 9-12-րդ դասարանների սովորողների ծնողները, այնպես էլ այդ դասարանում դասավանդող բոլոր ուսուցիչները։ Ուսուցիչներ, իհարկե, եթե այնտեղ կային աջակցող խմբի մանկավարժներ, դրանք հոգեբան կլինեին, սոցիալական աշխատող, փոխտնօրեններ, նրանք նույնպես մասնակցել են հանդիպումներին։ Ինչ հաջորդիվ առիթ ունենա Տիկին Երեմյանը ներկայացնելու, որ հանդիպումների արդյունքում ինչքան զանգերը շատացել էին անհատական, երբ որ կոնտակտ էր փոխանցվել, եթե հանդիպումների ընթացքում արդեն ակնադիտական առումով մեզ համար պարզ էր, որ հետաքրքրությունը բավականին մեծ է և նույնականացում էր գնում արդեն մասնակիցների շրջանում, որովհետև երբ որ ներկայացվում էին որոշակի փաստեր, մարդիկ սկսում էին անդրադառնալ իրենց աշակերտների, իրենց զավակների վարքագծին և այլն, մենք զգում էինք, որ հետաքրքրություն կա, բայց եթե անգամ այդ պահին կար այդ արգելքը, որ արտահայտվեին, ինչ-որ բացվեին ավելի, հաջորդիվ իրենք կապ էին հաստատում արդեն անհատապես։ Մենք նաև այս փուլով, այսինքն մասնագետները հանդիպեցին միայն ծնողների, մանկավարժների հետ, ինչպես ասացի, և դպրոցի անձնակազմի, մենք մի քիչ խուսափեցինք հանդիպել սովորողների հետ, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչ կերպ պետք է կառուցենք սովորողների հետ մեր զրույցը։ Բայց հետաքրքիր մեկ այլ նախաձեռնություն, որը լի համատեղ մենք իրականացնում ենք հասարակական կազմակերպության հետ, դա նկարչական մրցույթն է, որը որ կրում է աշխարհն առանց կախվածությունների խորագիրը, և երևի հաջորդիվ կներկայացվի ինչպես է լինելու ամփոփումը, ինչ էր արվում սովորողների հետ այս նախագծի շրջանակում։ Սովորողները նրանք, ովքեր որ ուզում էին մասնակցել նկարչական մրցույթին, հետաքրքրություն էին դրսևորում, նրանց առաջարկվում էր հասարակական կազմակերպության կողմից իրազեկման հանդիպում, այսինքն այդ սովորողներին տալիս էին ինֆորմացիա, ինչ է կախվածությունը, ինչպես պայքարել կախվածությունների դեմ, որպեսի երեխաները նույնպես իրենց աշխատանքներում կարողանային որոշակի օրենք կողմնորոշվել, նաև այդպիսով գիտելիք էր փոխանցվում իրենց կախվածությունների դեմ պայքարի։ Մեր հիմնական այս փուլում այսքանն է համագործակցությունը, մենք առիթ ենք ունենալու իհարկե բոլոր շահառու դպրոցների, տնորենների, անձնակազմերի ներկայացուցիչների հետ ունենալ քննարկում, որպիսի նաև այդ հետադարձ կապը ապահովենք և հասկանանք, ինչ են իրենք ստացել այդ հանդիպման արդյունքում և ինչ կուզենային հաջորդիվ շտկել գուցե կամ հաջորդիվ զարգացնել համագործակցությունը, ուղղությունները նախանշել, և այդ ու հետ նաև մյուս տարվա համար կորոշենք մեր համագործակցության շրջանակը, կարծում եմ։ Առաջին փուլում, այո, անցկացրել ենք ուսուցիչների և ծնողների համար, աշակերտների համար երբեմն հակագովազդը, նաև գովազդը, սկզբունքը այս պարագայում գիրառելով, հասկացանք, որ նախ առաջինը պետք է իրազեկել ծնողներին, նախ առաջինը պետք է խոսել մեծերի հետ, ներկայացնել իրավիճակը, փորձել գտնել լուծումներ,
տալ բավարար գիտելիքներ իդենտիֆիկացնելու այն երեխաներին, որոնք կարող են խնդիր ունենալ հետագայում կամ ունեն տվյալ պահին։ Իսկ երեխաների հետ աշխատանքը պիտի հիմնված լինի, հիմա այն գործընկերը կասի, վստահեմ, բոլորովին այլ սկզբունքների վրա, որովհետև կա տեղեկատվություն, որ դու կարող ես կիսվել ծնողի հետ և խոսել դրա մասին բարձրաձայն, երբ որ դիմացդ նստած են չափահաս մարդիկ, և կա տեղեկատվություն, որի մասին դու իրավունք չունես խոսելու երեխաների հետ։ Այդ սկզբունքը պահելով մենք առաջին ծրագիրը իրականացրել ենք միայն մեծերի համար։ Ինչ վերաբերում է ցուցահանդեսին, այո, իշտորակալություն Երևանի քաղաքապետարանի հանրակրթության վարչության, որը շատ մեծ այսպես սիրով միացավ մեր նախաձեռնությանը, մենք Երևան քաղաքի տարբեր հանրակրթական մշակութային դպրոցներում և նաև մարզերից շատ մեծ ուրեմն մասնակցության հայտեր ենք ունեցել մշակութային կրթության աջակցության հիմնադրամի այսպես հետ գործընկերության արդյունքում։ Շատ հազարավոր երեխաներ լսեցին կախվածության մասին, խոսեցին կախվածության մասին, նկարեցին, ստեղծագործեցին կախվածության մասին։ Դա ընդամենը ոչ այսպես տեղայնացնելով, ոչ երեխային ասելով, թե կոնկրետ որ կախվածությունը ինչ է եւ այլն, ընդհանրապես ընդհանուր կախվածության մասին, որովհետեւ երբ որ երեխան սկսում է մտածել որոշակի երևույթների մասին, ինքը նաեւ իր ներսն է նայում, այստեղ խնդիրը դա է։ Իսկ մնացած ուրեմն համագործակցության առաջարկը, մենք սիրով Երևանի քաղաքապետարանի հետ կիրականացնենք նաև այլ ծրագրեր, ինչպես նաև կախվածությունների բուժման ազգային կենտրոնի հետ, որովհետև առանց հմուտ պրոֆեսիոնալ մասնագետների, առանց մասնագետների, ովքեր տիրապետում են ամբողջ դաշտը, գիտեն ինչպես հաղորդակցվել հոգեբաններից սկսած մինչև բժիշկները, մենք առանց նրանց օգնության իհարկե այս մակարդակի ծրագիր իրականացնել չենք կարող։ Նշվեց, որ վիճակագրությունը եւ ներկայացված զարմացած են, թե իրենք թե դպրոցի տնօրինությունը եւ այլն։ Վիճակագրությունը բացառապես թմրամիջոցներին է վերաբերում, ի՞նչ պատկեր մասնակցությունը։ Կախվածություններին, մասնավորապես թմրանյութերի կիրառմանը եւ սոցիալական կայքերում տիրող իրավիճակին։ Թույլ տվեք այս պահին եթերով չբարձրաձայնել այն մարդուկները, որոնք առնչվում են մեր ունեցած տեղեկատվության հետ, նորից եւս մեկ անգամ հակագովազդը, գովազդը սկզբունքը չխախտելու համար։ Ասեմ, ուրեմն սոցիալական ցանցում դա տեսնի, հասկանա, որ սա խնդիր է։ Ընդհանրապես մի տեղեկատվություն պիտի ասեմ, որ միայն Telegram հավելվածում մենք ունենք մոտավորապես 1200 նարկոշոպ, որոնք ամեն օր երեկոյան ժամը 11-ից հետո, եթե մենք մեծերս մտնենք նայենք, կտեսնենք, որ յուրաքանչյուր այդ շոփում առնվազն 600-ից 800 մարդ թմրանյութ է փնտրում։ Եվ հաշվի առնելով հետ պատերազմյան վիճակը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տեղեկատվությունը չափազանց հասանելի է դեռահասներին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երեկոյան Երևանի որոշ փաբերում, կլաբներում անչափահասների քանակը թույլատրելի տարիքից ցածր երեխաների քանակը շատ մեծ է այդպիսի վայրերում, և մեր ստացած տեղեկատվությունը կոնկրետ տարբեր վայրերից մեզ թույլ են տալիս ասելու, որ մենք գործ ունենք ոչ թե ուղակի կախվածության մասին, այլ գործ ունենք աղետի մասին, որը մեզ համար ազգային անվտանգության խնդիր է, որովհետև փոքր պետությունների համար այս տեսակ վիճակագրությունը սկզբունքորեն մտածելու տեղիք է տալիս։ Թույլ տվեք այստեղ մի լրացում անեմ գործընկերոջս, պարոն Նազինյանին։ Այո, մենք հայերս ունենք փակ ապրելու կանք։ Մենք երբեք չենք խոսում դժվարությունների մասին, մենք չենք խոսում խնդիրների մասին, որ թակում են մեր տան դուռը։ Մենք գերադասում ենք մեր երեխայի մահվան դեպքում հրապարակավ հայտարարել, որ սրտի կանգ է ունեցել, 17-18 տարեկան երեխան սրտի կանգից է մահացել, բայց երբեք ու երբեք չենք ասում, որ երեխան մահացել է թմրանյութի գործածումից։ Դա մեր ազգային այսպես բնութագիրն է։ Մեր նպատակը տվյալ իրազեկումը, ցուցահանդեսը և մնացած բոլոր ակցիաների նպատակը հետևյալն է. ներկայացնել հասարակությանը, որ կախվածություն ունենալը դա դեռ խարան չէ, դա հիվանդություն է
Եվ ճիշտ ժամանակին բժշկին դիմելու, հոգեբանին դիմելու դեպքում հնարավոր է կանխարգել։ Եթե մենք տաբուն պահենք, չխոսենք այս խնդրի մասին, չբարձրաձայնենք խնդիրը, մեր երեխաների, դեռահասների, անչափահասների ծնողները տեղեկատվություն չստանան, մենք հետո լուրջ խնդիրներ ենք ունենալու։ Սա միայն իմ կարծիքը չէ, եւ ինչպես արդեն ասաց պարոն Նազինյանը, ցավոք այո, ծնողները չեն դիմում, բայց գիտեք, կան այլ տիպի բուժհաստատություններ, որտեղ թունավորումների եւ մնացած դեպքերով դիմելության դեպքում ծնողները եւս մեկ անգամ հորդորում խնդրում են, որ անձի առողջության պահպանման տեղեկատվության գաղտնիությունը անձեռն մխելի է եւ որ պատճառները չպետք է լուսաբանվեն, որովհետեւ դիմացինը երեխա է, չպետք է բարձրաձայնեն, որովհետեւ դիմացինը անչափահաս է։ Առայժմ այսքան։ Շնորհակալ դիմովացան, դուք փաստորեն անմիջապես առնչվել եք, հենց շփվել եք ծնողների հետ, ներկայացրեք հնարավոր դիսկերը, ինչի եք առնչվել այդ հանդիպումների ընթացքում, ինչ են բարձրաձայնել կամ ինչ եք դուք բացահայտել ձեզ համար։ Շատ շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Այո, ինչպես իմ կոլեգաները ասացին եւ նաեւ Տիկին Երեմյանը, որ մեր ամենաշեշտադրումը եղել է եւ հատկապես ինձ որպես հոգեբան բարձրաձայնել ան, որ կախվածությունը դա հիվանդություն է։ Եվ դուք բոլորդ շատ լավ գիտեք, որ հասարակությունում պիտակավորված են կախվածություն ունեցողները։ Եվ մեզ համար, մասնագետների համար, ավելի լավ հեշտ կլինի աշխատանքը, որ մեր հասարակությունում կոտրվի են կարծրատիպը, որ պիտակավորում են, որ վատ մարդիկ են միայն հիվանդանում կախվածություններով։ Կախվածություններով հիվանդանում են և հարուստները, և աղքատները, և երիտասարդները, և կանայք, և տղամարդիկ։ Իսկապես սա լուրջ հիվանդություն է, սա լուրջ հոգեբանական, քրոնիկական, պրոգրեսիվ հիվանդություն է, որը շատ լուրջ լայն տարածում է ստացել հատկապես երիտասարդների շրջանակներում։ Հավատացեք, եթե տարիներ առաջ լիներ այս մեր հանդիպումը, մի տեսակ անհավանական կլիներ, որտեղ այսքան տարածում չկա։ Ցավարին այն է, որ եթե նախկինում մեր երիտասարդները գնում էին զինվորական ծառայությունից, եթե էին վերադառնում, նոր ունենում էին ոչ թե կախվածություն, այլ փորձ, հիմա արդեն մեր երիտասարդները գնում են, ունեն այս հիվանդության կրողներ։ Եվ մենք ամենաշատը պետք է սթափ լինենք, պետք է գիտելիքներով զինված լինենք, որովհետև այս խնդիրը մենք բախվում ենք եւ բախվելու ենք, հատկապես հետ պատերազմի շրջանից հետո, որ մեր երիտասարդները տեսել են այս վախերը, տագնապները եւ իրենց մղձավանջները հանդիպելով փորձելու են իրենց այդ տագնապները փոխարինել եւ սփոփել թմրանյութի եւ ալկոհոլի միջոցով։ Իսկապես որ շատ լայն տարածում է դարձել եւ գիտեք, ահ, մեր հանդիպումները ծնողների հետ նրանում է, որ կարողանան ճիշտ պայքարեն, ավելի չդրթեն, որ երեխան փախնի, ավելի չդրթեն, որ երեխաները ավելի պրոգրեսիվացնեն իրենց հիվանդությունը։ Ու հատկապես երբ որ մենք հանդիպում ենք ծնողներին, տեսնում ենք նրանց տագնապը, տեսնում ենք, ու գիտեք ինչ հարցը նրանում է, երբ որ դալիճում նստած ծնողները, մենք բոլորս հետո դուրս են գալի, ես ու Տիկին Երեմյանը արդեն գիտենք, որ ընտանիքում խնդիրը երեխայի մոտ է, թե տան հոր խնդիրն է։ Ու մանկավարժների հետ են զրույցները, որ կարող է տանը հայրը ունենա կախվածություն եւ միանգամից դասանում մանկավարժը դա կզգա։ Եվ խնդիրը նաեւ ինչու է մեր այս ակցիայի, որ այն երեխան ընտանիքներում, որտեղ կա կախվածություն, դպրոցներում այդ երեխաների նկատմամբ ավելի շատ կատարվում է բուլինգը։ Եվ դա շատ տարածված է այդ երիտասարդների, հատկապես ապակ դպրոցներում։ Շատ լավ, պարոն Նազինյան, մենք ըստ էության չունենք վիճակագրական հստակ պատկեր անչափահասների շրջանում կախվածության հետ կապված։ Մի կողմից կարող եք մեր կենտրոնում չկա փառկաստու այս պահին, ամենասին դուք ներկայացնեք ձեր վիճակագրությունը։ Մյուս կողմից նշվում է, որ կան դրդողներ, գիտենք աղբյուրները, սոցիալական ցանցերը փաբեր, բայց հստակ պատկեր, որ օրինակ Հայաստանում անչափահասների շրջանում 60%-ը Իմ ասեմ խնդիրն ինչու՞ն է։ Իրականում այո, բուժման դիմող դեռահաս մեր կենտրոնում հաշվառված չկա, այսինքն այս ամբողջ ժամանակատվացում դեռևս չի եղել, որ դեռահաս երբևէ դիմի։ Իսկ ընդհանրապես թմրամիջոցների ոլորտում համաճարակաբանական տվյալներ, այսինքն համաճարակաբանական ցուցիչները, որ կան, դա միջազգային ընդունված մոտեցում է, այսինքն գոյություն են որոշակի մեթոդաբանություններ, որոնց միջոցով իրականացում են հետարությունները ամբողջ բնակության շրջանում, այդ թվում դպրոցներում,
Օրինակ, թմրամիջոցների եւ թմրամիջոցներից կախվածությունների եվրոպական մոնիտորինգի կենտրոն ունի նման մեթոդաբանություն մշակված, երբ որ դպրոցներում 16 տարեկանների շրջանում դա կոչվում է սպատետ հետազոտությունը, երբ որ դեռահասների ու 16 տարեկանը լրացած, հենց 16 տարեկանների շրջանում իրականացում է հարցում, բավականին ծավալուն մի քանի աջանոց տենց հարցաշար է, մի դասաժամ, մի ակադեմիկ 40-45 րոպեանոց հարցում է դա, փակ գաղտնի անանուն, որը ընդգրկում է համամասնորեն տվյալ երկրի բոլոր քաղաքները, գյուղերը եւ այլն, որի արդյունքում ստացվում են ճշգրիտ տվյալներ դպրոցներում եւ այդ թվում դերասների շրջանում թմրամիջոցների, ալկոհոլի եւ նաեւ ծխախոտի տարածվածության վերաբերյալ։ Հիմա նմանատիպ հետարություն Հայաստանում իրականացվել է 2007 թվականին վերջին անգամ։ Դրանից հետո այլևս չի իրականացվել տարբեր պատճառներով, մեծ ֆինանսավորման բացակայության պատճառով եւ այլն։ Բայց մենք նախատեսում ենք ինքը համաեվրոպական հետազոտություն, այսինքն եվրոպական խորհրդի, նաեւ եվրոպական միության հարևանության երկրներում պարբերաբար իրականացվում է, ու մեր խնդիրը նաեւ որ իհարկե դա կախվածությունը բուժման ազգային կենտրոնի գործառույթներից դուրս է, բայց մենք արդեն հաջորդ հետազոտական փուլի ժամանակ, երբ որ համաեվրոպական իրականացվի, մենք կփորձենք նաև մեր երկրում ինչ-որ կերպով իրականացնել, որտեղ դա բավականին ծավալուն է, այսինքն պետք է մարզեր գնացվի, այնտեղ պետք է հարցազրույցավարներ լինեն, մասնագիտացված, տվյալների մշակման խնդիր կա եւ այլն։ Այսինքն ու դա ընդհանուր առմամբ ասեմ, 2-3 ամիս տևող հետազոտություն է, դա բավականին բարդ է իրականացնել։ 2007-ի տվյալներով բավականին քիչ էր տարածվածությունը, այսինքն այնտեղ կար 0.2% գործածել էին, ասենք, հերոին 0.2%, միջև 1% էլի մարիխուանայի գործածման փորձ էին ունեցել, բայց կարծեմ, եթե հիմա իրականացվի հետազոտություն, այդ թվերը հաստատ չեն լինի։ Խոսքը գնում է 16 տարեկաների մասին, որոնք արդեն նոր կյանք մտող երիտասարդներ են, ու շատ բաներ, ոնց որ Տիկին Երեմյանը նշեց, մեր կոլեգաները նշեցին, խոսքը հենց համացանցի միջոցով կամ նույն այդ մեսենջերների հնարավոր մուտնա, որ 2007 թվականին հաստատ չի եղել, այսինքն այն ժամանակ մեսենջերներ չկան ու երիտասարդին դա հասանելի չէր, իսկ հիմա արդեն բավականին ցածր տարիքից երեխաներին հասանել են, թե սոցիալական ցանցեր են, այսինքն ես ավելի քան վստահ եմ, որ եթե նման հետահոգություն հենց հիմա իրականացվի, թվերը իհարկե 2007 թվականից կտարբերվի։ Մնացած տվյալները, մնացած ցանկացած տեսակի վիճակագրական տեղեկություն, որը չունի գիտականորեն մշակված, միջազգանորեն ընդունված մեթոդաբանություն, երբևէ աշխարհի կամ միջազգային որևէ կազմակերպության այդ թվում մասնագետների կողմից արժանահավատ չեն լինում, իսկ կոնկրետ ESPAD-ը ինքը հստակ մեթոդաբանություն ունեցող հետազոտություն։ Ոչ, հետազոտությունը իրականացում է կոնկրետ խմբերի, թմրամիջոցների մասով, այդ թվում ալկոհոլի, այսինքն ալկոհոլ, հոգեներգործուն նյութեր, այդ թվում մենակ թմրամիջոցներ չէ, այսինքն հոգեներգործուն այլ նյութեր, որոնք երի բնակության շրջանում կամ աշխարհում չարաշահվում են, օրինակ բենզոդիազեպինային տրանկվիլիզատորներ, որոնք էլի չարաշահվում են, կամ ասենք այլ նեյրոլեպտիկներ կամ օրինակ ցնորացին, որոշակի նյութեր, որոնք թմրամիջոցների չեն դասակարգվում որպես թմրամիջոց, բայց իրանք հոգեներգործուն ազդեցություն են եւ ունեն կախվածություն առաջացնելու պոտենցիալ, այսինքն իրականացում են խմբերով, սովորողը ինքը պատասխանում է այդ խմբերին։ Իսկ ամենաբարձր կիրառելիությունը, իհարկե, մարիխուանան է, ավանդաբար Հայաստանում 0.8 կամ 0.9, եթե իմ հիշողությունը չի դավաճանում ինձ, մարիխուանան ավանդաբար մեր տարածաշրջանում ընդհանրապես աշխարում էլ ամենատարածված թմրամիջոցն է։ Դե ըստ այդ հետազոտության 2007 թվականին նաև այդ հետազոտություն։ Եթե կարելի ավելացնեմ, այո, դեռահասների շրջանում սկսվում ակախվածությունը միանգամից մարիխուանայից, եւ կա այսպիսի նաեւ ստատիստիկա, որ 70% մարիխուանա օգտագործողների շատ արագ կտրուկ անցում են կատարում ավելի ծանր թմրանյութերի, ավելի հեշտ անցում են կատարում։ Հայաստանում ինչ տարածում ունի արհեստական կանեպ կամ սպայս հոգեներգործու միջոցը, արդյոք հատկապես դեռահասների
ասել է հայաստանյան դպրոցներ։ Այո, իհարկե հասել է, ցավոք սրտի հասել է, ցավոք սրտի հասել է, եւ հիշատակված սպայսը, որ այսօր բոլորովին այլ անուններով եւ այլ քիմիական բաղադրություններով է շուկայում, չեմ ուզում հիմա անուններ տալ, չեմ ուզում ասել ինչ տեսականիների մասին ենք մենք խոսում, ինչպիսի առաջարկներ են լինում, միայն եւս մեկ անգամ խոսքս ուղում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր չափահաս քաղաքացիներին, ծնողներին, այն քաղաքացիներին, ովքեր վաղը ծնող են դառնալու, ուշադիր եղեք, հետևեք երեխաների սոցիալական կայքերի մուտքին, երեխաներին գալիս են նվեր առաջարկներ, թմրանյութերով, թմրանյութեր առաջարկող նվերներ, դրանք լինում են սոցիալական կայքերում, Viber-ում, Messenger-ում, ամենտեղ գալիս են երեխաներին 15-16 տարեկան, պատանիներին, դեռահասներին առաջարկում են այս կամ այն տիպի թմրանյութը, ծննդյան նվեր, եւ մեր երեխաները պատրաստ չլինելով, դրա մասին դանը չխոսելով, տաբու թեմաների առաջ կանգնելով կամ ընկերական շրջապատում դրանց մասին լսելով գնում են դրա ետևից, վերցնում են, օգտագործում են 1, 2, 3, ցավոք այո, եւ սպայսը, եւ շատ այլ քիմիական թմրանյութեր շատ լայն տարածում ունեն։ Սարսափելի մեծ ռիսկ են, սարսափելի մեծ ռիսկ են, այստեղ վտանգների մասին պետք է խոսել ամեն ժոպե, ամեն վարկյան, ցավոք սրտի։ Անչափահասների շրջանում թմրանյութերի կիրառությունը ինչ ծավալների է հասել, արդյոք փոփոխություն կա թմրամիջոցների կիրառմամբ զուգորդված հանցագործությունների թվում։ Մենք 2 օր առաջ գիտաժողովի էինք, մեր գործընկեր կազմակերպություններից մեկն էր հրավիրել, մենք թմրանյութերի դեմ, նոր հասարակական կազմակերպություն, եւ այնտեղ խոսվեց դրա մասին։ Գիտեք, չեմ ուզում քննադատաբար խոսել մեր իրավապահ համակարգի մասին, բայց եթե մենք նայում ենք թղթերին, եթե մենք նայում ենք հաշվետվություններին, մեր երկրում կարծես թե ամեն ինչ իդեալական է, բայց իրականում այո, կա աճ, իրականում կա աճ, որովհետև այն գործառույթները, որ ունի ոստիկանությունը իրականացնելու դրահասների շրջանում, անչափահասների շրջանում, կրթական հաստատություններում եւ այլն, դրանք բավարար չեն, դրանք այսօրվա երիտասարդության կամ այսօրվա դրահասների համար չունեն ներգործելու աստիճան, դրանք չեն ազդում նրանց վրա, որտեղ պետք է գտնել այլ տարբերակ։ Մենք ինչու ենք իրականացնում այս դասընթացները այս ֆորմատով, որովհետև մենք կարծում ենք, որ արդեն 12 դպրոց մտնելուց հետո եւ մինչեւ այդ եւ դրանից հետո մենք գտել ենք այն բանալին, որով պիտի խոսենք չափահասների հետ այս խնդրի մասին։ Շատ են հարգելի ծնողներ, սիրելի չափահասներ, Telegram հավելվածում գործում է 1200 նարկոշոփ, Instagram-ում գործում են բազմաթիվ նարկոշոփեր, դրանից անմասն չէ նաև Facebook-ը, մնացած բոլոր սոցիալական կայքերը, դրանք ունեն մեծ, շատ մեծ տեսականի, այդ տեսականին չարիք է յուրաքանչյուրիս երեխայի համար, այդ տեսականին խոսքը գնում է քիմիական թմրանյութերի մասին, ես իհարկե չեմ առանձնացնում նաև մարիխուանան, նույն ազդեցությունն էլ ունենում է մարիխուանան երկարատև օգտագործելու դեպքում, պարզապես խնդրում եմ հետևեք երեխաների, անցումային տարիքում գտնվող ձեր երեխաների սոցիալական շփումներին, խնդրում եմ հետևեք։ Շնորհակալ եմ, եւ մի հարցեր, այս դասընթացներից հետո հետադարձ կապը նշեցի քա ակտիվացել են զանգերնալու, շատ են իրան, բացի այդ, որ դու տեղեկատվական կզանգահարեն, իջիրը մասնակիցների առումով գործնականում ուղղելու տեսանկյունից ունեք ինչ որ հետադարձ կապի հետ կապված։ Այո, իհարկե ունենք, ու նաեւ կարծրատիպն է հետ
կոտրվել հոգեբանին դիմելու։ Տեսեք, դուք ասում եք, կասեք վճարակրություն, վիճակագրություն, բայց նաև կան բաներ, որ դիմում են հոգեբանին, չեն դիմում հիվանդանոց, այս հոգեբանին դիմելը դա գաղտնապահությունը պահպանվում է։ Այն կապը, այն կարծրատիպը, որ ջարդվել են, ապահովության զգացողությունը, որ կարողացել են հոգեբանի հետ կապը հաստատել, կարողացել, այսինքն հիվանդության բուն գաղափարը հասկացել են։ ծնողների կողմից իհարկե կա, այ հենց դրա համար եմ ասում, իրենք դիմել են, այո, հենց տեղում ենք միջոցառումից հետո մոտեցել են համար, ու գիտեք ինչ նախան, այն որ թաքուն ես, ի սկզբանե թաքուն եկել են, որ կոլեկտիվից ոչ մեկ չտեսնի, որ մեր հետևից եկել են եւ համար են խնդրել, հիվանդանոցի տեղը համարը, թեպետ մենք բոլորը ուղարկում ենք իրանց, բայց կոլեգաներից էլ են թաքցնում, խնդիրը իսկապես մեզ հասարակությունում մի տեսակ ամոթ է, որ ունես տանը կախվածություն ունեցող, որովհետեւ կա այդ կարծրատիպը, որ սա պիտակավորված մարդու հիվանդության գաղափարը չի ընդունվում, որպես իմ կողմից, որպես հոգեբան, իմ հիմքը գնալու եղել է, որ հիվանդությանը վերագրեմ որպես հիվանդություն, իսկապես սա հիվանդություն է, եւ 1953 թվականից հետո կախվածությունը դասակարգվել է ծանր հիվանդությունների շարքում քաղցկեղից հետո։ Իհարկե լինում է, ես դեռևս 2015 թվականին վերլուծություն ենք գրել հասարակական մեկալ կազմակերպության հետ, Հելսինկյան, Վանաձորի Հելսինկյան ասոցիացիայի հետ, որտեղ մի ամբողջ գլուխ նվիրված է թմրամիջոցներ գործածող անձանց նկատմամբ դրսևորվող կարծրատիպային վերաբերմունքին, խարանին, խտրականությանը, եզրույթներին, նրանց, այսինքն փաստացի կախվածության համախտանիշին բնորոշ վարքային խանգարումները վերագրելու որպես բնավորության բացասական գծեր, ու ամենակարևորը, որ 2019 թվականին առողջապահության նախարարանով նույնիսկ մեր կենտրոնի անվանումը փոխվեց, նախկինում մեր կենտրոնը կոչվում էր Նարկոլոգիական Հանրապետական Կենտրոն, ու հաշվի առնելով նաև այդ խարանի և խտրականության առկայությունը, մեր կենտրոնի անվանումը փոխվեց, ավելի ժամանակակից և ավելի հիմնավորված անվանում դրվեց, հիմա մեր կենտրոնը դրա համար կոչվում է Կախվածության բուժման ազգային կենտրոն։ Բացի այդ, մեր ընդհանրապես մեր հիվանդանոցի ու մեր կենտրոնի գործառույթներում ընդհանրապես նույնիսկ առօրյական բառապաշարում ընդհանրապես վերացվել է թմրամոլ, նարկոման, որոնք իրականում չեն էլ համապատասխանում այսօրվա միջազգային մոտեցումներին։ Հիմա նաև մեր են իրավական ակտերում, որտեղ այդ եզրույթները կիրառվում են, հիմա մենք օրենսդրական առաջարկ պետք է ներկայացնենք, այսինքն կոնկրետ մեր իրավական ակտերում եզրույթների փոփոխության հետ կապված, որպեսզի դրանք ավելի ժամանակակից դառնան, առաջկա մետր կանենք իհարկե, ու բացի այդ իրականում վերջերս վերջին տարիներին, վերջին մի 4-5 տարիներին նկատել են նաև թե մեր իրավապահ ներկայացուցիչների կողմից, թե մեր օրինակ նույն լրագրողների նյութերում, խոսքերում ընդհանրապես բարերի ու եզրույթների փոփոխությունը դա շատ պարզորոշ երևում է, որովհետև իրական այդ խարանի ու խտրականության առկայությունը ինքը շատ է խանգարում, այսինքն այդ մարդկանց օտարացնելը, անընդհատ նույնիսկ եզրույթներով օտարացնելը, ոչ միայն վերաբերմունքով, իրական չէր նպաստում, որ իրանք դիմեն բուժման։ Բայց նախկին ձեր հարցի համատեքստում ես ուզում եմ նաև նշել շատ հատուկ ու մեր ազգաբնակության համար, իմ քաղաքացի համար շատ հատուկ նշել, որ Կախվածության բուժման ազգային կենտրոնում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար բժշկական օգնություն իրականացվում է պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնության շրջանակներում, այդ իսկ պատճառով ու գաղտնապահության հետ կապված էլ ուզում եմ նաև նշել, որ մեր մոտ բուժված անձանց տվյալները գաղտնի են, այսինքն նույնիսկ եթե մարդը գալիս հաշվառվում է, իր տվյալը որևէ մեկը չի իմանում, միայն իր տվյալը կարող է տրվել իրավապահ մարմինների ներկայացուցիչներին այն դեպքում, երբ որ կոնկրետ քրեական գործով տվյալ մարդը անցնում է, ասենք այն էլ հարցման արդյունքում, ասենք քննիչից հարցում է գալիս, կամ ասենք մեկ այլ իրավապահ մարմնից, մենք այդ դեպքում մենք կոնկրետ անձի վերաբերյալ կարող ենք տվյալ տալ, մնացած բոլոր դեպքերում գաղտնապահությունը, խնդրում եմ, վստահ եղեք, որ ըստ օրենքի պահպանվում է, ասենք գալ հիվանդանոց, պարկել, բուժվել, գնալ, դա
դրա մասին որևէ մեկը երբևէ չի իմանա։ Շնորհակալ եմ շատ։ Մենք էլ շնորհակալ ենք, ուզում եմ բոլոր մեր ծնողներին և շահագրգիռ կազմակերպություններին վաղը ժամը 7-ին, երեկոյան ժամը 7-ին հրավիրել ժամանակակից արվեստի թանգարան աշխարհն առանց կախվածությունների երեխաների աչքերով մանկական ստեղծագործությունների ցուցահանդեսին մասնակցելու, տեսնելու, թե ինչպիսին են տեսնում երեխաները երկիր մոլորակը, Հայաստանի Հանրապետությունը առանց կախվածությունների։ Այսքան, մենք ենք շնորհակալ։ Հաջորդ փուլում վիճակագրությունից կամ կոնկրետ արդյունքներից խոսելու։